Հունիսի 25-ը լանջաղփյուրցի Սերոբ և Գոհար Գևորքյանների ընտանիքում նշանավորվեց եռյակ դուստրերի ծնունդով։ Ընտանիքը միանգամից դարձավ բազմազավակ։ Գևորքյանների ընտանիքում մեծացող մեկ տղան արդեն 3 քույր ունի։ Շատ երջանիկ է։ Ուզում եմ բոլոր աղջիկներն էլ սկանես երջանկությունը։ Չեմ գրկել դեռ, բայց տեսել եմ։ Երկու հատ ինքը սպասում, մենք եկածից ինքը սպասում։ Բայց անոքն կալի լավ երրորդը, մեզի անոքն կալ օրավ։ Ուրախ ենք, թող ուրախ օրող ձավակներ լենի, մեր երկին օրողություն էլի, թող բոլորը տենան ուրախանան։ Եռյակի ծնունդն աննախադեպ իրադարձություն էր նաև Գավառի բժշկական կենտրոնի պատմության մեջ։ Ոգևորված էր ողջ բուժանձնակազմը, միմյանց աչքալուսանք էին տալիս և շտապում ներկայացնել արդեն հայտնի դարձած նորածիններին։ Շուրջ 40 տարի աշխատում եմ, 40 տարուց ավել, բայց առաջին անգամ Գավառի բժշկական կենտրոնում եռյակ ենք ունեցել։ Եռյակը ծնվել է կեսարյան հատման միջոցով, ծննդաբերությունը վաղաժամ է, երեխաների վիճակը համապատասխանում է ղյության ժամկետին, մայրիկի վիճակը բավարար է։ Սա առաջի պտուղն է, տոտիկներով դուրս է բերվել, իգական սեռի կիլո 900 գրամ քաշով 44 սանտիմետր հասակով։ Հետո մի քիչ հետո դուրս է բերվել երկրորդ պտուղը, նույնպես իգական սեռի, նույնպես կիլո 9 քաշով եւ 43 սանտիմետր հասակով։ Հետո պարզվեց երրորդն էլ է մեր մոտ կա, եռյակեն 2100 գրամ քաշով իգական սեռի նույնպես։ Նորածին եռյակը դեռ գտնվում է մանկական բաժանմունքում մասնագետների հսկողության տակ։ Նրանց առողջական վիճակի պահպանումն ու հետագա խնամքն անհրաժեշտության դեպքում կիրականացվի մայրաքաղաքում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Լուրերի համար։